Պարոն Գիլոյան, մի հարց էի ուզում ձեզ տալ, կապված ծանրամարտի ֆեդերացիայի նախագահը, որ դիմել է Օլիմպիական կոմիտեի ղեկավարին։ Իրենց տիրույթում է, ես դա չեմ կարող մեկնաբանել։ Ավելի լավ է մարզիկների հաջողությամբ ուրախանալ։ Մարզիկների հաջողությամբ մենք ուրախանում ենք, բայց ելույթ ունեցավ Էմման Պողոսյան։ Հիացրեց ուղղակի։ Ճիշտ ասած, ես սպասում էի նաև Աննայի հաղթանակին, մի քիչ չստացվեց։ Սիմոնից մի քիչ լավ չեղավ, որ դաստակը այդպես դուրս ընկավ, մնացածներից շատ գոհ եմ ու վստահ եմ, որ այս հավաքականը օլիմպիական խնդիրներ կլուծի։ Իսկ Օլիմպիական կոմիտեի նախագահի ղեկավարի հետ կապված ի՞նչ կասեք։ Իրենց տիրույթում է, իրենք հաստատ օրենսդրությունը Ինչ ձեր կարծիքն է հետաքրքիր։ Ես հանում եմ հաղորդումից, հետո զանգեք, պայմանավորվենք, հանգիստ զրուցենք։